Պարոն Խուդոյան, բարև ձեզ։ Բարի երեկ։ Պարոն Խուդոյան, հանցավոր ամփոփություն եզրույթը շատ շատերիս է, հա, ծանոթ։ Շատերս անգամ իրավական ոլորտից հեռու լինելով լսել ենք այդ եզրույթը, մեզ քաջ ծանոթ է։ Այն ինչ որ տեսանք մի քանի րոպե առաջ այս տեսանյութում եւ երեկ այն տեսանք, ինչու՞ չէ, արդյոք սա դրա մասին էր եւ արդյոք սա դրա հետևանքն էր։ Կոնկրետ այս տեսանյութի մասով երևի թե ավելի շատ տեղեկատվական անվտանգության գործընկերոջ պնդումներին ավելի հետևենք, որովհետև իրավական նշանակություն չունի, ինչ կոմունիկացվել է, թե դա որևէ հետևանք չի առաջացրել։ Օրինակ, եթե արտահոսք լիներ պետական գաղտնիք պարունակով, այդտեղ կարող էին քննարկել։ Չի բացառվում, հա, որ այդ կոմունիկացիայի միջոցներով պետական գաղտնիք քննարկվել է եւ այլ միջամտության արդյունքում վերցվել է։ Եթե նման դեպք տեղի ունեցել եւ դա մի օր կբացահայտվի, ապա այո, երկու մասնակցին էլ, հա, խոսակցության կարելի ամբողջության համար պետական գաղտնիքը բացահայտելու մասով բանանել, չնայած այս կոնկրետ տեսանյութում որևէ տվյալ չկա եւ վարչապետի խոսքի մեջ եւ Արշակ Կարապետյանի պատասխանի մեջ եւ այս TikTok-յան տեսանյութում որևէ տվյալ չկա, որ ընդհանրապես իմաստունի քննարկել, որովհետև այն ինչ որ երևմա տեսանյութում ամենևինչի նշանակում այն ինչ որ պատասխանում էր Արշակ Կարապետյանը, նրա պատասխանն էլ կապ չուներ վարչապետի ասացների հետ։ Եթե շատ կարճ մեկնաբանելու լինենք, ուղղակի ինչ որ սենց անձնական հարցերով անչափահաս երեխայի տրամաբանությամբ սքրինշոտեր տարածելու, ինչ որ իր ճիշտը առաջ տանելու շարժարիք հետապնդող արարքներ ա եղել։ Այսինքն այն հարցը, թե իրականում ինչ ա տեղի ունեցել այդ նույն նոյեմբերի 14-ին, հա, եթե օրինակ Արշակ Կարապետյանը պետքա զեկուցեր ինչ որ մի բան, որը չի արել, որի հետևանքով վրային հասել վտանգավոր հետևանքներ, ապա վերջինիս չպետք է ուղղակի ազատեին աշխատանքից, անձը պետք է ընդարկվեր քրեական պատասխանատվության, եթե իր գործողություններով չի կարողացել կանխել, չգիտեմ, սահմանային միջադեպը կամ հետագա կորուստները։ Եթե նման բան չի եղել, առհասարակ անիմաստա սրա մասին քննարկել, եթե եղել է, պետք է հասկանալ, թե ինչի նախկինում իրավապահ մարմինները, նույն վարչապետը, որ այդ ինֆորմացիային տիրապետել է, չի նախաձեռնել քրեական վարույթ, որպեսզի սահմանային, հա, կորուստների մեղավոր հանդիսացած անձը ստիրեն ենթարկվի պատասխանատվության։ Սա եւս մեկ անգամ գալիս է հուշելու, որ այս խոսակցությունները ոչ թե ինչ որ կարևորությունն են պետության տեսանկյունից, հասարակության տեսանկյունից, այլ ընդամենը ինչ որ մեկի սեփական պատասխանատվությունը այլ անձանց վրա բարդելու հերթական քայլերից մեկն է, հենց հավաքած սքրինշոտերի պահեստից մեկը օգտագործելով։ Քաղաքական հարցի քաղաքական կողմին հավանաբար մենք մեր առաջիկա թողարկումների ընթացքում առավելապես ուրբաթորը դեռ առիթ ունենալու ենք անդառնալու, բայց այնուամենայնիվ Պարոն Խուդոյան, ինչ որ տեսանք տեսանյութում, հա, Գերագույն հրամանատարը ըստ էության փաստացի խոսում է պաշտպանության նախարարի հետ WhatsApp կապի միջոցով, դա էլ մի առանձին կոնտեքստ է, թե WhatsApp-ը ինչպես է հնարավոր գաղտնալսել, ում է պատկանում WhatsApp-ը, որտեղ են տեղակայված WhatsApp-ի սերվերները, ովքեր ունեն հասանելիություն WhatsApp-ի սերվերներին, եւ ինչպես դուք նշեցիք, մենք փաստորեն միայն կարող ենք ենթադրել, թե ինչի մասին են խոսել, եւ ինչ է հաջորդել կամ նախորդել այդ հաղորդագրությանը, ձայնային հաղորդագրություններին։ Բայց այնուամենայնիվ, Պարոն Խուդոյան, այն փաստը, հա, որ այն ինչ որ մենք տեսնում ենք, դա արդեն իսկ փաստ է։ Կա արդյոք կանոնադրություն, որտեղ ամրագրված է, թե պաշտպանության նախարարը կապի որ միջոցով իրավունք ունի շփվել եւ որ միջոցով իրավունք չունի առհասարակ որևէ շփում ունենալ հարակից հարցերի շուրջ, իր ոլորտի համար պատասխանատու առնչվող հարցերի, հարակից հարցերի շուրջ։ Ես չեմ դիտապետում, ենթադրում եմ, որ անվտանգության ծառայությունները եւ պաշտպանության ոլորտի ծառայությունները պետք է ունենան իրենց գաղտնի հրամանով կարգավորող ներքին կարգավորումները, այդ թվում կապի անվտանգությունը ապահովելու տեսանկյունից։ Բայց ելի եմ ասում, այս բանի համագագրության մեջ ես որևէ տվյալ չտեսա, որը ինչ-որ գաղտնի տվյալ էր պարունակում։
Եթե օրինակ Արշակ Կարապետյանի պատասխանին լսենք, վերջինս ասում է, որ ինքը այդ օրը եղել է ինչ-որ ուրիշ քաղաքում, այո, ուրիշ բանով զբաղված եղել, եւ նրա պատասխանը մեր մոտ ամեն ինչ նորմալ է, կարան նշանակի ամեն ինչ, ու ամենևին չի նշանակում, որ դա զեկույց է սահմանային իրավիճակի նորմալ լինելու մասին։ Իրականում անիմաստ բան է, էլի, քննարկում է երկու սուբյեկտների միջև, բայց մտահոգիչ է շատ, որ նման կարևոր պաշտոններ զբաղեցնող անձինք նման անլուրջ հրապարակային պրոցեսների մեջ են։ Այդ արդեն պետական անվտանգության սպառնալիք է։ Արդյոք հենց դա էր պատճառը սա հրապարակելու։ Պաշինյանը գիտակցաբար է սա արել ըստ ձեզ, որպես եկեք ելնենք սա այն ելակետից այս հարցը ընդունենք, որ Փաշինյանը այստեղ որպես սուբյեկտ ընկալենք, ոչ թե Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլ քաղաքացիական անձի մասին ենք խոսում, մարդու, որ իհարկե պաշտոն է զբաղեցնում, անհատի մասին, հա, անհատի տեսանկյունից եթե ելնենք, սա որպես քաղաքացիական հայց դիտարկենք, այսինքն մեկը մյուսին այսպես չի կարող մեղադրել, որպես քաղաքացիական հայց անգամ չի կարող դիտարկվել, քանի որ մենք այդտեղ չենք տեսնում շարունակությունը, ճիշտ եմ հասկանում։ Դե որպեսզի դա քաղաքացիական ինչ-որ բանի վերաբացվի, պետք է լինի վիրավորանք կամ ձերբարտություն, ձերբարտությունն էլ նաև ինչ-որ վատ բանի մեջ պետք է անձին մեղադրեն, հիմա եթե Արշակ Կարապետյանը գտնում է, որ սրանով իրան ձերբարտում են, դա քաղաքացիական դատավարությունն պաշտպանություն գտնի, բայց Նիկոլ Փաշինյանի կողմից այս գործողությունները ընդամենը հերթական բանն են մարդկանց փախարակելու, կարող է իրականում դեպքը ճիշտ էլ է, հա, այստեղ չեմ էլ խորանում, Արշակ Կարապետյան ինչ են պաշտպանելու, ուղղակի լրջություն չկա այդ ամեն ինչի մեջ, իսկ Նիկոլ Փաշինյանի գործողությունները վերջին ժամանակներում, եթե նայենք նրա հրապարակային բոլոր գործողությունները, եթե ոչ ուղղակի դիտավորությամբ Հայաստանի Հանրապետությանը վնաս պատճառելու են ծառայում, ապա նպաստում են թեկուզ անպտությամբ Հայաստանի Հանրապետությանը վնաս պատճառելուն, նրա վերջին տարիների, հա, վերջին առնվազն երկու տարիների հրապարակային ելույթների մեծ մասը պետական դավաճանության առանձին էպիզոդներ են, ինչպես ինքը տանում ադրբեջանական քարոշչությունը Հայաստանի Հանրապետությունում և ավելի կենտրոնանակա 3-վա կամ 3-չի առաջորդներ։ Այդ խոսակցություններում ակնհայտ էր, որ այդ ամեն ինչը կազմակերպվել էր բնակչությանը պատրաստելու, ադրբեջանական հերթական պահանջները կատարելու, 4 գյուղեր հանձնելու կամ ինչ-որ տարածքներ հանձնելու, որով անցնում են հայկական կոմունիկացիաները, ուրիշ ոչ մի նպատակ այդ մի քանի ժամանոց դատարկ խոսակցությունները չունեին։ Պարոն Խուդյան, վերջին անգամ հարցը մեկ այլ ձևակերպամբ ձեզ տամ և իմի բերենք, այսպես, այն ինչ որ մենք լսեցինք տեսանյութում հետևյալն էր, Փաշինյանը հարց է ուղում, թե արդյոք սահմանին հետ կապված ամեն ինչ նորմալ է, և մոտավորապես, հա, կոնտեքստը, միտքը դա է, և իրենի պատասխան, հարցինի պատասխան հաղորդագրություն է ստացվում, որ ամեն ինչ նորմալ է, հիմա փաստորեն ստացվում է, որ Փաշինյան այս վիդեոյով ըստ էության, եթե իրավական տեսանկյունից մոտենանք հարցին, սխալ է հասկացել, և սա զեկույցի, սահմանային իրավիճակի մասին զեկույցին ի պատասխան ընդունված արտահայտություն չի կարող համարվել, սա զեկույց չի սահմանի մասին, սա չի կարող դիտարկվել զեկույց որպես սահմանի մասին, և վարչապետը ի պաշտոն է, որպես նաև գերագույն հրամանատար, սա ընդունի որպես պատասխան իր հարցումի այն մարդուց, ով իր ենթական է։ Ես կարող եմ մասնակի եմ տեսել այդ տեսանյութը, բայց կարծես թե իր հարցը չի հնչում այդ տեսանյութի մեջ, հնչում է պատասխան և ենթադրվում է, այո, պարզաբանում պահանջող գրագրությունը, հա, այդ եմ ասում, սա կոնտեքստից կտրված է, և ինքը իր լրջությամբ ծանրությամբ մոտարապես նույն բանն է, ինչ Հրեր Թովմասյանի գրիչը, երբ որ բոլորը ասենք սպասում էին, որ շատ լուրջ փաստարկ կա ներկայացնելու, այս խոսակցությունը դրա նման մի բան է։ Բայց էլի եմ ասում, եթե պաշտպանության նախարարը չի զեկուցել և չզեկուցելու արդյունքում վերային ասել հետևանքներ, ապա այդ անձը պետք է ենթարկվեր քրեական պատասխանատվության, ոչ թե այդ սկրինշոտը պահեին, երբ որ անձնական հարց լիներ, դա օգտագործել։ Դա էլ հակաիրավական և հակապետական գործելակերպի դրսևորում։ Շնորհակալ եմ շատ, պարոն Խուդոյան, ես զրուցում էի փաստաբան Հովհաննես Խուդոյանի հետ։